Ժողովուրդ, ձեր շրջանը շատ Տենց հա ուշանում է բանա վեր։ Ուշանում է, այո։ Տենց իրողական էլի, որ կարող էին։ Հետո բայց մամա եղել նկատեց ու ցանկություն հայտնեց, ինչ-որ տենց խմբակում են արդեն տեղով ու ժամանակ նշանակում։ Օրինակ առաջին օգնության դասընթացի ու պարիկոն Երկուսն է։ Ուղղակի ստե ավելի շուտ եմ ինձ զուգը ջերմ զգացել։ Օրինակ գմբեթից մնացած փայտի մնացորդներ ենք բերել։ Իբր ինչ-որ միտեղ վառարան կա վառվող, հեսա այս փետերը գցելու են, էլ։ Ընդհանուր սենց նենց տպավորություն եմ ուզեցել ստեղծեմ, որ մի 100 տարի առաջ մարդիկ ապրել են, մի պահ դուրս են եկել, մենք եկել ենք պարում ենք, էլ էստեղ։ Այս բաժակը, օրինակ, ես իմ օգտագործելու բաժակն է։ Ես թեյ սրանով եմ խմում, բայց ուզում եմ ասեմ, այստեղ կարող են բաներ լինեն։ Դե մի քիչ ռաբիզ է այդ բաժակը, չգիտեմ, ամեն Արմենիա է գրած։ Այս նկարը Արցախի Տումի գյուղի նկարն է։ Նվիրել են էլի մեր Հայկը։ Ոնց որ բան է լինի, որ գնում են աստղների տուն առավոտով չէին սպասում։ Այս ծաղիկն էլ ծնունդիս երեխեքը բերեցին, նվերեցին Նանուլին, հա։ Այստեղ ամեն այս փայտի բաները լրիվ ես եմ սարքել։ Իրոք շատ սիրում եմ, ես չէի տեսել։ Այս աթանից ենք բերել սրանք, այս նասկիները են, բաճկոնակը, այս էլ ես եմ էլի սարքել։ Թուրը կար, ուղղակի բան եմ արել, էլի։ Պատյանը ես եմ սարքել։ Ես էլ Ոմայի տղեկն եմ սարքել մեր աթոռներին։ Այս սոխը հացը, այն ֆիլմից որ նստած իմ համար հանգիստ սոխ ու հաց կուտեի, մեկ էլ Որ հացը դե պետք է լիներ, սոխն էլ ի դեպ տիկին Լարիսան գալիս է ստեղից վերցնում, տանում օգտագործում։